1970 թվականին անվանի պատմաբան Ստեփան Պողոսյանը նշանակվեց հայկական հեռուստատեսության և ռադիոյի ղեկավար։ Այդ իրադարձության պատմական նշանակությունը ընկալվեց տարիներ անց, երբ պարզ դարձավ, որ Ստեփան Պողոսյանը այն երևույթն է, որ կարողացավ հիմնովին փոխել մշակույթի գնահատման և քարոշչության ամբողջական փիլիսոփայությունը։ Սովետական գաղափարախոսական մամլիչի ներքո գրեթե անհնար էր թվում ազգային տեսակի պահպանման ու ինքնության զարթոնքի միտված քաղաքականության իրագործումը։ Բայց միայն թվում էր, Ստեփան Պողոսյանը միայն ծագումով չէր, որ սասունցի էր։ Ասպարեզ էր եկել մի գործիչ, որն իր սասունցիական տոկունությամբ և զորեղ գիտակցությամբ պետք է կերտեր նոր քարոշչական մշակույթ։ Երբ էկրանին հայտնվեց հայ ազգային արվեստը, վերջինիս գործած տպավորությունն ու ազդեցությունը կարելի է համեմատել 65 թվականի ազգային ընդվզման և 60-ականների մշակույթի զարթոնքի հետ։ Ստեփան Պողոսյան անհատը քաջ գիտակցում էր, որ մեկ գործչի, մեկ մարդու ջանքերով կարելի է մի ամբողջ ազգային ինքնագիտակցության վերելք հրահրել։ Իր ժողովրդի պատմությանը խորապես իրազեկ մարդը լավ գիտեր, ինչ է ազգային երգ ու պարի ուժը։ Գիտեր, ինչպես խոսեցնել անցյալը, ինչպես դիպչել հայ մարդու հոգու ամենազգայուն լարերին, որ ոսկե հնչուներ արձակեն։ Նա լավ գիտեր, որ մեր ինքնության կենսունակ և ապրեցնող հիմքը մոռանալ չմոռանալը մեզանից է կախված։ Մենք պետք է որոշենք մեր լավն ու վատը, և ամենակարևորը՝ մեր մշակույթային ապագան։ Իսկ քանի որ առանց մշակույթի գոյություն չունի ազգ, հետևաբար նախ և առաջ մենք ինքներս պետք է կամենանք պահպանել մեր հոգևոր ուժն ու շարունակել ստեղծել նորը, արձագանքել աշխարհի մարտահրավերներին, բացսիրտ լինել լավի և անզիջում ու խստաբարո վատի հանդեպ։ Նա առանց ապաղելու լայնորեն բացեց եթերի դռները ազգային պարախմբերի և երգչախմբերի առջև։ Հայ ունկնդիրն ու ակնդիրը մի պահ կարկամեցին, չէ՞ որ դժվար էր այդպես միանգամից ընդունել հանկարծակի թափով նրանց բնակարաններ ներխուժած մոռացված ու թարմ օդը, հայ երգը, հայ մեղեդու ձայնը։ Բայց քանի որ ամեն ինչ բնական էր ու բնաշխարիկ, ժողովուրդը վերագտավ ժամանակների խզված կապն ու վերհիշեց իր ինքնությունը։ Ոչ միայն հանդես եկան արդեն գործող ազգային խմբեր, այլև տիրող ոգեղեն մթնոլորտում ծնվեցին նորերը։ Ազգային իրեն գնահատված ու պահանջված զգաց։ Եթերը խոսեց հայերեն, խոսեց հայ կինոյի, հայ երգի, հայ հաղորդման, հայ պարի, հայ ճարտարապետության, հայ կերպարվեստի լեզվով։ Փառք քո հիշատակին, հայ մշակույթի ասպետ Ստեփան Պողոսյան։